Այս ինչ ոտավարյա տվեցինք ես ոնց ա ցավում։ Լիլի։ Ցավալուց էլ ես տենց տնքում։ Տոմա, ցավը ինչ տարբերություն։ Ինչ որ ննգանք։ Բայց մենք հələ հեչ։ Մեր մեջ ամենատուժվածը Մաշան է։ Էդի չեմ ես ամենատուժվածը։ Ես ոչ ջարդված տեղ ունեմ, ոչ վնասվածք ունեմ։ Այ որ քեզ մի բան լիներ, Մաշա, հիմա հիվանդանոցում կլիներ ու քեզ լիքը ուտելիք կբերեի։ Սենց որ քեզ նայում եմ, լեզուս չի ֆռում ինչ-որ բան ասեմ։ Վայ, չեմ դիմանում։ Վիզս նենց ացավում, ոնց որ մեր սաղ հայաթը նստած ըլնի վզիս։ Երեխեք իմներ սիրտս ացավում այդ ավտոյի համար, որ ավարյա տվեցինք։ Ես դու հələ խոսալու տեղ ունես այ ավարյայի գլխավոր մեղավոր։ Սոնա, ես գլխավոր պատասխանատուն եմ, ոչ թե մեղավորը։ Լիլի, բա ով է մեղավոր, նախկինդ, որ քեզ ես ավտոն նվիրել, հա? Այո, նախկինն է մեղավոր։ Բայց ինքը հիմիկվա ընկերն է, Մաշա։ Հա, գիտենք, որ հիմիկվա ընկերդ է, բայց որ այդ ավտոյի վիճակը տենա, ավտոմատ կդառնա նախկին։ Լավ, Լիլի, սաղ մի կողմ, դու գոնե հիշում ես ավտոն խոտալուց առաջ ինչ էիր ասում։ Երեխեք ճիշտն ասած տենց հստակ չեմ հիշում։ Ոչինչ, կհիշեցնեմ։ Գժուկներ, հանգիստ եղեք, խմած չեմ, գժուկներ։ Զարա, ճիշտ է, ես մի քիչ գժոտ եմ, բայց խմած չէի։ Լիլի, բա ինչի ավարյա տվեցինք։ Որովհետև այդ ղեկին նստելուց առաջ մեկը ինձ չհարցեց, ես կարում եմ քշեմ, թե չէ։ Բա ինչի վրա էր տենց վստահ, որ ավտոդից պոկ իր տեղից։ Պարզ չի, Զավացկոյ անվտանգության բարձիկներին։ Զարա, տենց որ լինի, Մաշան իրա տեղով SRS համակարգա։ Էսա վզիցդ կքաշեմ տեղդ կմնաս, այ ռուչնոյ տորմս։ Երեխեք, բայց ասեք, որ երբեք այս օրը չեք մոռանա։ Որ մի քիչ ուժեղ խփեիր, այս օրն է չէինք մոռանա, վաղն է, մի շաբաթ հետոն է, 40 օր հետոն է։ Ասողին լսող էր պետք, ասում էի պետք չգնալ Լեննական, եկեք գնանք Սևան։ Տոմա, բայց մենք օպերայի մոտ ենք ավարյա տվել, շարժվելու։ Որ գնայինք Սևան, շրջանայինով ու ավանով կգնայինք ու օպերայի մոտ շուր չենք գա։ Լիլի, հələ մի հատ հարց, քո ավտոյի ռեգիստրատորները միացրած էին, չէ։ Հա, ինչի։ Դե, в принципе, այդ ավարիայի վիդեոն կարաս գցես ինտերնետ, դրանով փող աշխատես, գոնե մի օգուտ կլինի էլի։ Վայ, երեխեք, չէ, ես վրա չեմ ուզում կլիպներ դնեմ։ Երեխեք մեջս նենց վախ համտել, ուզում եմ գնամ վախ բռնողի մոտ։ Հա, Զար, ես Լեննականում մի հատ շատ լավ վաղ բռնողի տեղ գիտեմ։ Բայց այս անգամ գոնե գնացքով գնանք։ Երեխեք, բայց ես գնաց քշել էլ չգիտեմ։ Ու քարտ աստո Լիլի ջան, որ դու գնաց քշել չգիտես։ Ում ասեմ, որ օպերայի մոտի ձորն ենք ընկել, ոչ մեկ չի հավատա։ Տոմա, բայց օպերայի մոտ ձոր չկա։ Լիլի, մի մոռացի, որ Մաշան մեր հետ մեքենայի մեջ էր։ Լսի այ մինի կուպեր, հեսա նենց կխփեմ, ծիագաներդ ու խադավոյներդ կթափվեն։ Մաշա, ես դու տեսնավ հասկանում ես մեքենաներից։ Հավատա Սոնջան, եթե քո նստած մեքենան տենց ավարյա տա ոնց մենք տվեցինք, այդ ընթացքում դու ամեն ինչ կհիշես, համ մասերը, համ խոսքերը, ամեն ինչը։ Երեխեք, լավ, եկեք որպես ներողություն ես ես մի շաբաթ տանեմ սատանի կամուրջով մանտամ։ Վայ լավ, Լիլի ջան, մենք բանավոր ներողությամբ կբավարարվենք։ Բախներս բերեց, որ դիմացի մեքենան չբողոքեց։ Հա, երեխեք, իսկականից, լավ պրծանք։ Շատ լավ պրծանք։ Ուղղակի ձեռները ջարդելա չի կարում գրի։ Կստացի, Սոն, բա դու ձեռդ որտեղ ես տենց խփեվոր ջարդվել է։ Հա, ես։ Դե, երեխեք, քանի դուք ուշքի էիք գալիս, ես ամեն ինչ անում էի, որ դիմացի մեքենային վարորդը չբողոքի։ Այ լավ իշադրեցիր, իմիջ այլոց Լիլի, մենք որ վատ էինք, ասեցիք շտապօգնություն կանչի, դու ինչ էիր անում։ Ասեցիք մարդ հավատացել կանչեցի։ Հա, բայց գոռալով, շտապօգնություն, շտապօգնություն։ Բարև ձեզ։
Բարև ձեզ, էվոլյուցիայի հակաապացույցներ։ Ողջույն հավերժ կյանքի փաստարկ։ Էս ինչ է ձեր վիճակը։ Հա, այս որոշել եք սխալ բինտերի գովազդան, է։ Չէ, հատուկ քո համար են կարել, որ քեզ զգաս հարազատ միջավայրում, ինչպես հին Եգիպտոսում։ Да здравствует королева мумий։ Լիլիի մեքենայով ավարիա ենք տվել։ Լիլիի մեքենայով ավարիա։ Լավ էլ երեխեք, Լուիզային համապատասխան բառերով բացատրեք, որ հասկանա։ Լուիզ ջան, քո լեզվով եմ ասում, մեքենան դա կառքն է ձեր ժամանակվա, էլ որ ձերին կապում էիք, կոզից քշում տանում եք։ Այդ ամեն ինչը ես շատ լավ գիտեմ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ է իրանում այդ կառքի մեջ այդ ձի։ Խնդրում եմ։ Լավ, մի րոպե։ Ինձ հետաքրքիր է, Լիլի, դու պրավա ունես։ Էդ որն է։ Դե վարորդական իրավունք է։ Լիլ, այդ սենց մի հատ փոքր թուղթ է, վրան նկար է դա կպցրած, ու որ պատրուլը ուզեց, դու ասեցիր, ես անցանոտ տղաներին ոչ մի բան էլ չեմ տա։ Վայ, եղեք, էդ վարորդական իրավունքն է։ Ես իրասեմ ինչքա դրանում միշտ գնում եմ բանկից վարկ վերցնեմ, ինձ մերժում են միշտ։ Լիլի, հավատա քո դեպքում մերժելը փաստաթղթի հետ ընդհանրապես կապ չունի։ Լավ, երեխեք ինձ մի բան է հետաքրքիր։ Լիլի, որ դու փողոցով քայլում ես, վարորդները քեզ են նայում ու վթար է լինում։ Լավ, բա դու ում էիր նայում։ Ես էլ ներքև էի նայում, ուզում էի հասկանայի, ինչի են մի պեդալից 2 հատ դրել։ Ինչին եք խփել։ Դե սկզբում սպիտակ Նիվայի, հետո Արամ Խաչատրյանին։ Վայ, մամա ջան, այտենց վնաս եք հասցրել։ Ոնց կարելի է Արամ Խաչատրյանի արձանին խփել։ Ինչի Լուիզ, Արամ Խաչատրյանը ով է։ Լիլի, Արամ Խաչատրյանը հանճարեղ կոմպոզիտոր է, Սուսերով Պարի հեղինակը, համաշխարհային կոմպոզիտոր Արամ Խաչատուրյան։ Վայ, կներես, առանց իմանալու խփեցի, քուր։ Զատը Լուիզը շատ լավ իմացել է նրան։ Եվ ճանաչել ինչու ոչ։ Անձամբ։ Լավ, որ Չարեն ցգային չեք ասելու։ Ինչի Չարենց ու Արամ Խաչատրյանի արձանը մոտիկ են։ Հանգիստ եղեք, ես այդ հարցով կզբաղվեմ։ Ես հարվածը կվերցնեմ իմ վրա։ Մաշա, դու ավարիայի ժամանակ պիտի հարվածը վերցնեիր քո վրա։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Շատ սիմետրիկ ես ավարիա տվել Լիլի ջան։ Ոնց եք։ Վատ։ Շատ լավ է։ Դե գնացեք պատրաստվել։ Չարեց։ Չես տենում մեր վիճակը, սենց չենք կարա ելույթ ունենանք, հոստրուկ չենք։ Սոնա չէ, հասկացա, մարդիկ տոմս են առել, եկել են, ոնց ուզում եք ելույթ ունեցեք, ինձ չի հետաքրքրում։ Հա, բայց սենց։ Սենց ոնց։ Սենց։ Հա, ինչ մի երկու հատ կոտրված քայլի հոգովից չի, որ ելույթ չունենաք։ Գնացեք պատրաստվելու, արագացրեք։ Ես ես ոչ ելույթ։ Կար ջան։ Հա, մաշ ջան։ Կար, ես այդ ավարիայից շատ եմ վախեցել։ Կարող է հետս գաս վախ բռնողի մոտ, վախս չափենք։ Ես չեմ հավատում, մաշ ջան։ Վախ բռնողներին։ Չէ, ավարիաներին։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենասպասված ակունջ։ Ինչի ձեն չես անում։ Սպասում եմ։ Բարի գալուստ Women's Club։
օրկեստրը, Հովիկ Աշակյան, մեր բարձր ծափարությունները, շնորհակալություն շատ։ Ու մի անգամից գնացինք առաջ։ Իսկ այժմ բեմահարթակը տրամադրում ենք նրանց, ովքեր հագնվում են սև ուրփաթից սև ուրփաթ։ 11 վայրկյան էջն է բեմահարթակում։ Գնացինք։ Բարի երեկո, բարի գալուս Women's Club։ Բարի good evening բոլորին։ Ես ինչ լավ բան է։ Ես մերն է։ Մերն է։ Դուք եք բերել։ Ինչ մոմենտով։ Բախի մի հատ։ Օրինակ ավտոյի հայլից կախելու չկա։ Օրինակ ավտո կա, ավտո բերեք։ Կա, կողքից ցենց եմ։ Կա, սուս, էլի, կա, էլի, սուս, կա։ Ծարի բեկալ։ Լավ, շեշարաշայելով ձեր համբերությունը մենք ուզում ենք ասել, որ բեմում է 11 վայրկյան էջը։ Դուք գիտեք, չէ՞ որ նա 11 վայրկյան է։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ցույց ենք տալի, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Լավ։ Ներկայացնենք առաջին 11 վայրկյանը, պատկերացրեք ուղղակի 11 վայրկյան, լավ։ Էլի վեգալի չի արա։ Արա դե ոնց ելեմ ցավը տանեմ, մաման չի թողել իշնեմ, է։ Մաման ինձ օրը մի անգամ են թողում դուս կամ էսի հետ մի անգամն է։ Լավ չես ասում, էլի վեգալի չի արա։ Ախպեր չեմ կարա դասերս է չեմ արել, էլի մաման կջղայնանա, կսաստի չեմ։ Արա ապեր ինձ չի հետաքրքրում, ասում էլի վեգալի չի արա։ Հերեն սրտից հելեմ չեմ իշնի։ Արի չէ էլի։ Որ հասկանալ այդ խնդիր ունես, ասում էլ վեգալի չի, սպասում եմ ստեղ։ Դու ոնց որ հասկանալու այդ խնդիրը ունես, ասում եմ մաման չի թողի։ Որս էսով արա։ Էսովը դու ես, է։ Էլի վեգալի չի արա։ Մաման չի թողի։ Մամատ պապա ունի։ Պապաս մաման։ Ինչ էր ուզում ասել որ։ Արի ասեմ։ 11 վայրկյան առաջ։ Վայր։ Արիավ։ Բերել ես աբրանքը։ Հա, բերել եմ, դու փողերը բերել ես։ Արա թողի տունը։ Էլի վեգալի չի արա։ Մաման չի։ Էլի վեգալի չի արա։ Magic paper, wooden paper. Շնորհակալություն։ Այո։ Հաջորդ 11 վայրկյանը լկտի խոսակցություն։ Իման բայալդի։ Իքիրիկ կիլդի։ Վայ։ Շատ ֆրացող սյուզի։ Ով ունի կլուպնիկից սմուզի։ Ունի լիմուզին, ու մարդ լող լրագրող կլաուզնի, պեդալով ձի։ Վայ արա։ Բուլկի։ Հավաքվի։ Չամիջով բուլկի կեզ։ Իմ ձի։ Շանջի։ Հղավ։ Պերաշկի։ Հետել հետը։ Ես իրավիճակից 11 վայրկյան։ Փակեք ձեր աչաչկը, ինչ տարա, Ա, իսկ սա, Օ, իսկ սա, Ի։ Իման բայալդի։ Հաջորդ 11 վայրկյան է, պատկերացրեք շատ տխուր իրավիճակ իրականում։ Խնդրեմ 100 դրամ կտաս։ Չունեմ, Խնդրում ցավը։ եմ 100 դրամ տուրել։ Չունեմ, մեռը։ 100 դրամ։ Ասում եմ, 100 դրամ։ Խնդրում եմ 100 դրամ։ 100 դրամ։ Չունեմ։ Խնդրում եմ 100։ Աղա չում եմ 100 դրամ։ Չունեմ։ Խնդրում եմ 100։ Չունեմ։ Ամպերը չունեմ։
Տղա ջան, 100 դրամ գնամ մասիս, վալես։ Գնամ մասիս գագուլի ես ծնունդն։ Չունեմ։ 11 վայրկյան առաջ։ Վարդան ջան։ Ջան, տատի ջան։ Հենդուլի ես ծնունդ, ապետի գնամ գագուլի ես տուն, 100 դրամ կտաս գնամ մասիս։ Տատի փողս չի նստե, փող չկա մոտս։ 100 դրամ։ 100 դրամ։ Տասնմեկ վարկանը հաջորդ, պատկերացրեք հարսանիք, հարսանիք, չիլնի, Ոնց չիլնի, Ցավը տամ, չիլնի, խնդրում եմ, չիլնի, Ախր իրամոտոքի, չի, դու պեսան ես, խնդրում եմ, ցավը պսակել, Ախր մեկ 8-րդ դասարանից իրար ձեր բռնած սպասում ենք այսօր ուզմեք 4 դասարից ինչ ուզմեք բռնած լինեք, մեկ կանք դելի, լրիվ ուրիշ տպավորություն ասը, մի ոպ է, չէ էլի, մի ատրասուս, չեմ կարա, ես չեմ կարա, ծավը տանեմ, չեմ կարա, եմա փոխվելա թիվը, չեմ կարա, աղաչում եմ, չէ, կարեք հլե պաչվեք բանանեք բան, բայց պսակելը չեմ կարա, ես տեղայր եմ այս հատնոտ դեպուտատ չեմ ինչ ուզեմ անել, Ախր ես կոպիտ եմ արել, առավոտ 5-ին եմ զարթնել ես դու գնացել մեկ եմ ապարացաս, հիմա վայ, մի էլ պսակվի, կատակ եմ անել, չէ, բան արա, դու Benchi, չես կարա։ Բայց ինքը օքեյ է, չէ՞։ Ինքը շատ օքեյ է, ինքը օքեյ է, դու օքեյ չես։ Ինքը իր մոտ ամեն ինչ նորմալ է։ Քոմոդ Benchi։ Ակյալ։ Ոնց ես։ Աչե լավ գնալ չէ։ 11 վարկյան առաջ։ Ամեն, հալելույա։ Հալելույա, հալելույա։ Եվ խաղաղությանը ներաղան է ջունի ամեն է։ Դու ստրիմ աղախին, պատվասված ես։ Պատվաստված եմ։ Իսկ դու որտեղ ես պատվասված ես։ Չէ, պատասխան չեմ։ Չեք կարող։ Տասնմեկ վարկանը հաջորդ, կոնֆլիկտային իրավիճակ։ Երկար չես նայեմ արական գաս է։ Հանատ հանգստացից։ Հանգստացին ո՞րն է, աշկետ կանեմ կճզմեմ է։ Հակյալ կահավոր երկար նայում էր, Են ասում աղպետ, են ասում որ երկար ես նայում։ Այսքան չռած վրաց է նայում մի շամա։ Ես տեսա, երկար չես նայում արա, լսի է ձերով չխոսա սարա։ Ձերով չխոսա։ Հա, երկար է նայում, կան երկար է նայում։ Մի րոպե էլի, չապալախեմ արա, հետևիտ գրպանները կտենաս է։ Արա, չափսին չխարրում ես ընկեր ջանը։ Սպամի նայում էր վրես Երկար է, չէ նայում։ Արա է, լսի է, ասը նորով կզե արմունգով կտամ քիթդ կլխկվի է։ Ինչ ես խնդում։ Ծեցի ինչ։ Սա կծայ տաղախի, մի րոպե էլի, սա կտա փորիտի։ Երկար ես նայում արա։ Խնդալուս մի նայ, օկտեմբերանցի եմ պրոստը։ Արի դուս աս։ Արի, ես հեսա կգամ։ Մի րոպե, բա ես ինչ եմ։ Հեսա ես այս վրանի չեմ։ Հրվիստ Արա խրտեց դա եմ բրես, հալը մի րոպե։ Երկար է նայում արա։ Լակո։ 11 վարկյան առաջ։ Արի շունչան։ Նայենք տեսնենք սերը իմ սերա։ Կան խսեց երկար նայում։ Երկար է, սա նայեմ ոնց որ կնկա, Սարա։ Աշկերը կղալ է արա, երկար նայում։ Շնորհակալություն, սիրեք Հայաստանը շատ, եկեք ծափարենք մեր Հայաստանին, մեր հայրենիքին, յուրաքանչյուրից սա կախված, յուրաքանչյուրիցս, սիրեք ինչքան կարող եք շատ, մենք պետք է սիրենք մեր հայրենիքը, շնորհակալություն։ Եկեք մի հատ էլ ջեմ ծափարենք մեր զինվորներին, ովքեր կանգնած են այս ծափարենք, Աստված նրանց հետ թող լինի, մենք իրենց շատ սիրում ենք,
ու սիրում ենք մեր Հայաստանը։ Մնացեք Հայաստանում։ Women's Club. Եվ շարժվենք առաջ, Լուիզա, մենք այսօր կրկին ունենք հյուրեր Women's Club-ի շրջանակում, ում հետ ես առաջարկում եմ, որպեսզի սիրով զրուցենք։ Համաձայն ես։ Մեծ սիրով կզրուցենք։ Դե ներկայացնենք այսօր Women's Club-ի հյուրերն են Rebrand ընկերության հիմնադիր տնօրեն Սերգեյ Չոլախյանը, բարև ձեզ։ Բարի երեկո, ինչպես նշեցիք, մենք ներկայացնում ենք Rebrand ընկերությունը, որը զբաղվում է արտաքին գովազդի արտադրմամբ։ Իմ կողքին Էլենը, մեր մարքեթինգի բաժնի ղեկավարը եւ Վարդգեսը վաճառքի բաժնի ղեկավարը։ Շատ ուրախ ենք, շատ հաճելի է։ Ինչ է նշանակում արտաքին գովազդ։ Պատմեմ մի քանի բառով մեր ընկերության գործունեության մասին եւ թե ինչու Rebrand։ Բոլորս հավանաբար գիտենք, որ Rebranding բառը նշանակում է նորովի վերածնունդ, նոր շունչ հաղորդել բիզնեսին։ Այո։ Այդտեղից էլ դրվեց կարճ տարբերակը Rebrand։ Ռեմբրանտի հետ կապ չունի։ Ընդհանրապես։ Ես ուզում եի հասկանալ, արտաքին գովազդը ինչ է նշանակում։ Այսինքն մենք ամեն օր հանդիպում ենք, բայց մեր մտքով չի անցնում, որ դա արտաքին գովազդ է։ Օրինակ, եկեք փոխանցեմ խոսափողը Էլենին, մանրամասն արդեն Հատուկ կներկայացնի։ չգիտեք։ Չափագրումից մինչև տեղադրում, այսինքն չափագրում, դիզայն, նախագծում, պատրաստում, տեղադրում, մոնտաժ եւ սպասարկում։ Դուք տղամարդու լեզվով եք խոսում, փոխանցեք Էլենին, ես իրան կանացի հարցեր ունեմ, ես հիմա կհասկանամ ինչա նշանակում։ Բարի երեկո։ Բարի երեկո Էլեն ջան, ինչա նշանակում արտաքին գովազդ։ Տեսեք, այն ինչ դուք խանութների վրա տեսնում եք, էքսպոների ժամանակ տեսնում եք այդ ամեն ստենդերը բարդ դիզայներական լուծումներով, այդ ամեն ինչը համարվում է արտաքին գովազդ։ Հասկացա։ Այսինքն ամենահասարակ մթերք բառից մինչև ամենաբարդ լուծումներով, դիզայներական գաղափարներով։ Ձեր բոլոր մտքերը մենք իրագործում ենք ու տարիների ընթացքում արդեն հասցրել ենք աշխատել մեծ ու փոքր ընկերությունների հետ, բանկերի հետ։ Մենք արդեն շուկայում ենք 5 տարի եւ նշեմ, որ 5 տարիների ընթացքում հասցրել ենք Հնդկաստանում միջազգային TSG ընկերության հետ կնքել պայմանագիր, որի միջոցով մենք հնարավորություն ունենք ձեռք բերել էքսկլյուզիվ դետալիզացիաներ, օրինակ ձեր Women's Club-ի տարբերանշանը, այո, պատրաստված է հենց այդ էքսկլյուզիվ դետալներից մեկով, որը իր մեջ պարունակում է դայմոնդային, այսպես է կոչվում, դայմոնդային լուծում, որը հենց Հնդկաստանում միջազգային TSG ընկերության հետ կնքած պայմանագրի միջոցով է մեզ մոտ։ Հիմնականում այս տեսակի դիզայներական արտաքին գովազդի սպառողները կանայք են։ Ոչ։ Մեծ ընկերություն։ Կանայք եւ ադամանտներ։ Նաեւ կանայք, այո, նաեւ կանայք, հիմնականում երեկոյան ակումբներ, ռեստորաններ, ժամանցի վայրերը։ Եվ նշեմ, որ այդ պայմանագրի միջոցով նաև ձեռք ենք բերում ծրագրային LED լույսեր, որոնք էլի հիմնական սպառողները այդ ընկերություններն են։ Շատ գեղեցիկ է, հերվից ամենակարևորը աչքի են գնում, մանավանդ երեկոյան ժամերին։ Ճիշտ հասկացաք, չէ՞։ Հիմա մենք տեսնում ենք հասարակ մթերք, որ գրած է ինչ-որ խանութի վրա, որ մթերքը շատ ավելի մեծագրված քան խանութը։ Այդպես գրվածքներից մինչև ամենաբարդ լուծումներով ստենդեր։ Ես ովքեր են։ Մեր Հնդկաստանի գործընկերները։ Շատ հետաքրքիր եք աշխատել իմիջայլով։ Չէ, ինձ բա։ Ոնց որ բնական լինեի։ Ով էր ընտրել Սերգեյ ջան այս նկարները։ Խոսք եք տվել, որ իրանց ցույց կտակ Women's Club-ում։ Գրազի նման բան։ Մի խումբ անծանոթ, ոնց որ ֆուտբոլի թիմն է։ Օպտիկա, տեսնում ես, փաստորեն քաղաքում ես ճիշտ էի ասում, մենք ամեն հայլափոխին հանդիպում ենք եւ սա իհարկե մեծամասամբ ոնց հասկացած ձեր ընկերության աշխատանքներն են։ Իսկ դիզայնել եք դուք ընտրում, թե խորհրդակցում ենք պատվիրատուի հետ եւ մենք ենք առաջարկում եւ արդեն պատվիրատուն։ Եթե ունի գաղափարներ, միասին վերլուծում ենք, քննարկում ենք ու իրագործում ենք։ Իսկապես շատ հետաքրքիր աշխատանքներ ունեք։ Բայց սա վերջը չէ, որովհետև Rebrand ընկերությունը նաև զբաղվում է տաղավարների պատրաստմամբ, մի քիչ էլ տաղավարներից խոսենք, օրինակ մոլերում կամ ցուցահանդեսների ժամանակ ինչ որ ընկերություն կարող է պատվիրել տաղավար, ինքը հավես չունի, ժամանակ չունի, հնարավորություն չունի, այդքան կրեատիվ չունի, բայց փող ունի։ Գալիս է, ասում է, ես ուզում եմ տաղավար։ Եվ տեսնում եք, չէ՞ ժողովուրդ, այս է տաղավար։ Տաղավար ոչ միայն մոլերում, նաև էքսպո ցուցահանդեսների ժամանակ։ Հասկացար Լուիզա, ուզում ես տաղավար։ Իհարկե։ Սիրով։ Նշեմ, որ մենք
Մեր աշխատանքի համար տրամադրում ենք 3 տարի երաշխիք եւ շուկայում միակն ենք, ով արտաքին գովազդի համար ունի ապառիկ վաճառքի հնարավորություն։ Ժամկետների մասին կարող ենք խոսել։ Ժամկետները կախված աշխատանքի բարդությունից տատանվում են միջինում կախված աշխատանքից 5-ից երևի 10-12 օր։ Նայած ինչ աշխատանք է, ինչ բարդության։ Իսկ տիրա 10-ից 15 օրը շատ է, 5-ից 15 օր։ Եթե ուզում ես շտապ ինչ-որ բան բացել, այդ 10-ից 15 օրը օրինակ մեծ տաղավարը 10-15 օրում կարելի է հավաքել։ Ամենաշատը այո, 10-ից 15 օր։ Լավ, իսկ ինչ-որ ցուցանակներ, դա էլա չէ համարվում արտաքին գովազդ։ Ցուցանակներ, բեյջեր, դռների կողքը տեսած կլինեք, որ պատկերված են պաշտոն, անուն, ազգանուն, նախարար, անուն, ազգանուն։ Սերգեյ ջան, ինչ կա, որ կուզենաք ասել, որպեսզի հեռուստադիտողը դիտի։ 5-ամյակի կապակցությամբ այսօրվանից մինչև 2022 թվականի ավարտը մեր բոլոր սպառողներին կտրամադրենք մինչև 20% զեղչ։ Մերսի։ Բրավո։ Ընտի։ Օրինակ Boeing օրկեստրան, նայեք, սա արտաքին գովազդ չէ, բայց կարող ենք ունենալ։ Իսկ մենք արդեն ունենք հովիկ, տեսնում ես սեղանին մեզ համար հատուկ նվեր է պատրաստված, այնպես որ կարող ես 20% զեղչից օգտվել, մերը ձրի է հով ջան։ Կարելի է մեկ վայրկյան լուսավորել, մի հատ տեսնենք ոնց է լուսավորվում։ Պետք է լուսավորենք, տես ինչ գեղեցիկ է։ Միշտ կհիշենք Rebrand ընկերությանը։ Ինչպես կարող են ձեզ գտնել։ Այո, մեզ կարող եք գտնել Facebook-ում, Instagram-ում, նաև ունենք մեր կայքեջը Rebrand.am Եվ այնտեղ կարող եք տեսնել մեր աշխատանքները եւ հարցերի դեպքում եւ պատվերների դեպքում կարող եք զանգահարել 094 50 50 23 եւ 099 50 50 23 համարներով 094 50 50 23 եւ 099 50 50 23 հեռախոսահամարով Rebrand ընկերությունն էր այսօր մեզ հյուր, որը զբաղվում է արտաքին գովազդով Նրանք համագործակցել են բազմաթիվ ընկերությունների հետ Լուիզա Այնքան մարդու հետ են աշխատել, որ ժամանակը չէր հերիքի, եթե բոլորին ներկայացնեինք Մի խոսքով զանգահարեք, այցելեք կայք, պատվիրեք եւ ունեցեք գեղեցիկ արտաքին գովազդ ձեր խանութի, ձեր գազալցակայանի եւ ձեր ընկերության համար։ Մի հատ բարձր ծափարենք Rebrand ընկերության ներկայացուցիչներին։ Շնորհակալություն շատ ու ամենակարևորը լուսավոր։ Այո։ Ակումբի զովությունն ու թարմությունն ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջինն իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական եւ չինական պլանտացիաների միայն առաջին եւ երկրորդ շարքի թերթիկներից հավաքված թեյերի լայն տեսականի։ Բացի դասական սև եւ կանաչ թեյերից տեսականիում առկա են նաեւ տերևային թեյերի Բնական հավելումներով բուր փաթեթների մեծ տեսականի, նաև նորույթ հայկական շուկայում մեկ անգամյա օգտագործման թեյի ֆիլտր փաթեթներ բաժակի եւ թեյնիկի համար։ Դուք KFC եք շատ սիրում, թե Pizza Hut։ Ասեմ, որ ընտրելու կարիք արդեն չկա, որովհետև Կոմիտաս 5 հասցեում նույն հարկի տակ բացվել է KFC եւ Pizza Hut նոր լուսավոր ու ընդարձակ մասնաճյուղը։ Mobile Center խանութների ցանցը հանդիսանալով մի շարք համաշխարհային ընկերությունների պաշտոնական ներկրողը Հայաստանում առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է կատարել նաև առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Լուիզա, իսկ դու երբևիցե հիվանդանոցում պառկել ես։ Հա, Կարեն, շատ լավ օրեր էին։ Ոնց կարաս հիվանդանոցում անցկացրած օրերի մասին տենց արտահայտվես։ Հավատա, այս ակումբից դուրս յուրաքանչյուր անցկացրած օրվա մասին կարող եմ տենց արտահայտվել։ Իսկ պետ պատվերով ես պառկել։ Չէ, իհարկե։ Շատ լավ է, Լուիզա, որ հաջորդ համարը նայես կհասկանաս թե ինչու։ Բեմը հարթակում են Պոնչը, Գորը եւ Զարան։ Գնացինք։ Այ, թագավորական պալատա, արագացրեք տարը։ Այս աշխարից դժգոհ կգնա
Գալու դեմը Գնում ես գնա Armenich. Yeah. Լանգ է տա ծովախ ես գետիններով։ Համովա։ Բեսամ։ Բա դու ինչ ես ուտում։ Ոչի բան։ Չէ, վաբշե եմ ասում։ Ոչ մի բան։ Արա առասարակ եմ ասում, ինչ ես ուտում։ Առասարակ ոչ մի բան։ Որ համար է այսօր ես, այ ախպեր, պետք է տղու կորմը տեղը լինի։ Ամենից։ Ասում եմ, որ այդ լանգ հետը ուտես վերջացնես ոսկորները կտաս։ Շուն ունես։ Չէ, ես ուտեմ։ Արա ինչ դեմք ես դու։ Սիրով կտայ ապեր, ես շատ մարդացներ եմ։ Պրոստը լանգետը ոսկոր չունի։ Առանց ոսկոր միսեր կա։ Ամեն, քեզ նարկոս չեն արել։ Վաբշե արել են քեզի նարկոս։ Վաբշե արել են։ Համովա։ Արա դրա համովը որն է։ Բժիշկը մտավ ներս, ասեց 1-2-3 ասեղը խփեց։ Որ բան չեմ հիշում։ Ադե իմը որ միշտ պետ պատվեր աղել մի քիչ ուրիշ ձև են էլի նարկոս տվել։ Ինչ ձև։ Բժիշկը ասես 1-2-3 տվեց բերնիս։ Այսօր ապես սա հիշում եմ։ Արա քեզ նարկոս չեն տվել, պրոստը բզել են բերնիդ։ Արտուր Աբրամն էլ է բժիշկը։ Չնայած գերմանական բժշկությունը շատ լավն է, ապեր, շատ լավն է, հա։ Լսի, բա դու չի մարս պարկել, լավ։ Այս պոշկես եմ ծախում։ Լուրջ ես։ Հա, պետք է հանեն դնեն ուրիշի վրա։ Արա լուրջ ես ասում, մեռնեմ ես քու սրտին, արա։ Արա լեսի վեգալ կեր, ախպեր։ Այդ ինչ պատվիր եմ մի հատ ուտես, հələ վեգալ, հələ օգտվիր, ինչ ես կարաս, մի հատ ինչ կանուշ անես մի հատ ախպեր։ Շնորհակալ եմ Արմենի ջան։ Հա, կեր այդ բաժակը կեր գոնե, ինչ ասեմ։ Շնորհակալ եմ, շատ եմ սիրում։ Բակոնում ասես լավ մարդը խիանգ է հիվանդանոցների դռները։ Հեչ ապեր պետք է պոշկես փող պատվաստեն։ Մեկի վրից պետք է հանեն դնեն վրաս էլի։ Ապեր ջան։ Լսի, բա որ դու պոշկետ ծախում ես։ Բա խի է պետ պատվերով օպերացին, չեմ ջոկում։ Դե հակադրված, հակադիր ունեմ էլի։ Ասի քո մի անգամ ես գրում է պետ բյուջե։ Այժոս Սպրտներ, արա, ինչ է լարդես, արա, բժիշկ, կլա, Արմենիչ, ի չաղեր, ու չի պատասեր սարները տանեմ։ Չէ, բժիշկ են հանգստացի, ես չէ, ես եմ արտացել ոցը։ Ֆու, ես էլ իմացա դուք եք վատասել։ Չէ, մի րոպե, ով անջատել շնչառական ապարատը պացենտի։ Պացենտի, ինչ պացենտ, ես գիտեմ սրա ունը ռոդիկա։ Արմենիչ, դուք եք անջատել շնչառական ապարատը։ Բայց ես լսե ասմա Արմենիչ, ամեն ինչ կարամ։ Արմենիչ ջան, բա ինչ եք անջատել, ցավը տանը։ Մերրեմ սրտին տեն, երկրորդ հեռախոսս էի զայրատկի դնում։ Ներվայնանում եմ, որ 99% ալնում արա։ Ախրայ Արմենիչ ջան, քո մահճակալի կողքն էլ ռազետկա կա, տղեսի։ Այդպես էլեկտրական սիգարետներս, որ ես չծխեմ կմեռնեմ արա։ Ճիշտ է, սարի Արմենիչ ջան, շատ ճիշտ է։ Ես քո ցավը տանեմ, այսպես տամ հապոնուտի տողնա չորը կորի։ Քիչ կա լավ եք լավ դզվի հա, ցնանես, երկու րոպե բա խոսացի մարդու հետ, հա, լավ, միացր։ Դզվի, ահա, դիր։ Էդի բաց բերնի մեջ են դնում։ Ինքուրուզը կարա դնի, դիր։ Արմեն։ Զահարմա, Այս գիշերը տակը տեսար են։ Չէ, ես եմ իրա տակը արել։ Պրոստը զուգային տեղը չէ իշում,
Բժշկի ամաչեցի էլի քնից անեմ։ Թե չէ միշտ բժշկի տակտ եմ անում։ Լավ ես անում Արմենից ջան, լավ էդ կարևոր չի։ Հիմա պետք է դեղերը խմես։ Դու այնա սահած կերել ես։ Բավոք ներսում արել։ Հաստատ կերել ես։ Կաղա գնա մի հատ իմ ձեռով խնկալի գցեմ ու տես ցավը։ Չէ։ Հա։ Բժիշկ, բա ինձ դեղեր չեք տալիս։ Այդ տղա սոված փորին դեղ չի կարելի խմել, այդ տղետ։ Հա, Արմենից ջան, նոր Գագիկիչի հետ մի հատ կարևոր բան ենք քննարկում։ Ճիշտն ասած, ձեր առողջությունից ելնելով, գիտեք, կորոնան ինձ ծանր հիվանդություն է։ Գիտեք, ու անընդհատ բաների է ենթարկվում, ավելի է լրջանում, էլի պետք է պատվաստվեք Արմենից։ Պատրաստ եք դուք։ Պատրաստ եմ։ Բժիշկ, ես եմ պատրաստ, ինձ էլ պատվաստեք։ Այ մարդ կորոնա բան է, սուտ հիմար բաներ այդ ինչ են գցել ժողովրդի ջանը։ Այդ երևի ուզում է Կադիրովը մարդկանց չի պավորել, ինչա։ Կորոնա, սուտի հիվանդություն է դա։ Բժիշկ, ես մի պոշկով կապրեմ։ Այդ տղան ենցա, որ դու երկու պոսկով էլ չէիր ապրում։ Բժիշկ ջան, ես սիստեմաս փոխի էլի։ Զգուշանեմ, ոյ թաթիկը Բժիշկ ջան, այդ սիստեմայի տակը, որ մնա ինձ էլ մի հատ շեկելի։ Ոյ թաթիկը թող ցավ Արմենից չաս։ Արի պայ ձեռդ։ Արակ կաչայ տարա, արակ, ժամանակ չկա։ Շուտարա։ Էսես պահի։ Էսես պահեմ։ Հա, գրող է։ Լավ ձերս հոգնի։ Որ հոգնի եմ զերով պայ թող սենց կաթա, վերը պայ այդ ձեր ասեղը խերեցիք է։ Տեղերով փոխի այս դիպիլ քեզ ոտ կանցնի, արագացու։ Ay zor tek morasa. Ես գնամ անալիզի պատասխանները բերեմ Արմենիչս, հա? Հա, ցավը տաս։ Սիսլավնա ձեր պարպում Արմենիչ։ Իմիջայլոց Արմենիչ։ Այն սուրճ եմ բանալիները, որ ուղարկել եք, շատ համեղ դաչա էր, մի ընկուր դաչա մեր Վայլեք, կերևա մեզ դաչը, բոշ կույրիկ ջան։ Ոնց է Ղարապեջ։ Ոչինչ էլի Կայֆոտի պանտանոց հասա։ Այդ կոմը կայֆոտ է։ Արմենիչ, ոնց որ բանն է, տեսակցության ժամն է։ Տեսակցության ժամն է։ Արա կակրած զանգեմ տղերքը գան, ախպեր մի քիչ բլոտ գցենք։ Չէ, էլի Արմենիչ, խնդրում եմ էլի, ոնց որ կարող է հեսա կնիկս գա։ Ամը քիչ անհարմար է, էլի կնիկս տելնի դու կտե տղեկով բլոտ իրա չախեք։ Արա լավ ասիր, մերրեմ կյանքի տարա, մենք անշնորը քո չենք ախպեր։ Կասեմ երկուսով կգա, որ կնիկդ մեկ հետ պարնստի։ Բայց լավ է խաղում, չէ։ Սենց հասեմ, լավ խաղալու համար եմ հետ ամուսնացել։ Արա ջիպիսնյակ։ Բայց լավ բլոտ խաղալու համար արժեք պսակվել։ Չէ, ես բլոտ խաղալու մասին չէի ասում։ Խաղալու մասին էի ասում։ Հասկացա, խաղեր է տալի։ Ես ասեմ կյանքիս անհաջողություններից ամենահաջող անհաջողությունը այդ ամուսնան Հասկացա, ապետ ջան։ Շատ հոգատար եմ։ Ես կանի կտար։ Չեսի հավաքարն էր, բայց նես չի, որ կնիկս ելներս սենց շերանելու։ Դա բա ճիշտ կաներ այ ախպեր, տեսել ես հիվանդանցի պոլերի վիճակը։ Շատ է ճիշտ են անում ապե ջան։ Արմենիչ ջան։ Աջաննա։ Ձեր անալիզի պատասխանները եկել են, դες գնա տղա։ Ձեր անալիզի պատասխանները եկել են, ընդհանրապես անհանգստանալու պատճառներ չունեք, արդեն կարող ենք ձեր վիրահատությունը իրականացնել։ Բժիշկ, բայ իմ անալիզների պատասխանները չեն եկել։ Քո անալիզները դեռ չենք էլ ուղարկել հետազոտության։ Իբա։ Որովհետև քաղաքապետանը այդ կողմ գնացող մարշրուտկուկից չի բացել։ Այլավ է, բժիշկ, եփեք դուս գնալու գրամ տուն։ Այդ տղա, չես տեսում մարդ, այդ բան եմ խոսում, ինչ ես մեջ ընգնում Ապետ եփեք դուս գրելու գրամ տուն։ Երբ որ տուն ունենաս։ Դասում այս ձեր խաղումորները։ Իմիջայլոց Արմենիչ ջան, ես խոսեցի,
Գուրգենիչի հետ խոսել եմ, էլի, ճշտել եմ սա։ Ձեր երիկամը մենք արդեն վիրահատում ենք, ճիշտ է։ Ճիշտ է։ Ավելի լավ չի միանգամից երկուսը վիրահատենք։ Դեմը ձմեռատակ կլինի համելապահովը։ Հավատ երկրորդել, բստենք հանենք։ Շատ լավ, շատ։ Երկրորդել, հա։ Ալո, կնիկ, հիշում ես, որ քեզ տանալն եկել եմ էի խոստովե նվիրե 5 տարի առաջ։ Հարում եմ նվիրել։ Գնավեք ալ ասա իրիգունը փողը կտանք ոնց որ երկրորդ պոշկես ուզող կա։ Էսա փորձ եմ բեհ պոկեմ։ Դե տեսեք, կազմակերպեք եկեք։ Անպայման Արմենիչ ջան։ Նայեք, այդ ռեաբիլիտացիոն շրջանը կանցնեք դուք։ Ընտիր, ես վստահ եմ դրանում։ Ու ձեզ մաքուր օդ հապետ, կարաք հանգիստ գնաք ջերմուկ։ Հանգիստ կգնանք։ Բիշ, բայց մաքուր օդի չեք ուղարկում ջերմուկ։ Այդ տղա ձեռդ քսի ֆորտուշկեն բացի մաքուր օդ շնչի։ Կամ էլ եթե տենց կրիտիկական լինի վիճակը, չստերը թաքի իջեն սկամյակի մոտ մի քիչ մաքուր օդ շնչի։ Համ էլ հենց առայտակ ջերմուկ մեր մենց կխմես։ Լավ, լավ։ Այդում հասկանում ես, կեակն եմ ընգեվը պետ պատվերով եմ բուժում։ Այդում պատվով այս կակը գենքես իվանդերեսների պեր է։ Այս սորտ ես դու, ոստ է ծամված օրվանից այ աղպեր։ Ադե ամեն իչես պետ պատվերով եմ ծնվել։ Արա դու պիցա չես արա ինչ պատվերով եմ ծնվել արա է։ Ուրա տենց բա։ Այսի չերա արա խոսում։ Լավ այդ տղա մեջ մինք է, հա թողտու ես մի հատ նորմալ խոսամ։ Միջ ղայնացա էլի մարդկանց։ Արմենիչ ջան, ուրեմն վիրահատությունից առաջ մի հատ ձեզ պետքա ջերմաչափեմ։ Ուշադրություն Արմենիչ, յուհու։ Շվեյցարիայից հատուկ ձեզ համար ջերմաչափ եմ վերել։ Սնդիկը վրան։ Դե դուր վրան։ Ձերքը առաջինը ձեզ եմ դնում։ Բայց չեք ջերմաչափում։ Ուիշ, այդ տղա ձեռը դիր ճակատի, տետ էլ պետք է ես անեմ։ Այդ ձերքնա սնդիկ չկա է։ Հա, տակա։ Ճակատս տակ հայ ձերս սարը։ Ոչինչ, համբերի, հեսա ճակատը տել կսարի, ամբողջ մարմինը տել կսարի, ու ընդհանրապես ինչ կա չկա կսարի։ Գոհար, գեղամ, հլե եկեք մի հատ պերսոնալնի Արմենիչից ուղեկցում անենք։ Դավայցինք, գնացինք, մենք սիրում ենք Արմենիչին շատ։ Ձերսի տոշկի ապար, արա ուր եք տա։ Դավայ։ Արմենիչ, հաջողություն ձեզ։ Արմենիչ, ես ձեզ միշտ լավով կհիշեմ իմ մեջ։ Ես էլ լավով կչիշեմ աղպեր, մերսի շատ։ Ու կրկին եկավ ժամանակը, որպեսզի մենք շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara on-line հարթակը։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում եւ հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։